Ողջույն ձեզ, սիրելի ժողովուրդ հայոց։ Ահա Վասիկ Միլանոյի մայր դաջարը, Դոմո։ Այս եկեղեցին, սիրելիներ, նվիրված է Աստվածամոր ծննդյան, ինչպես այստեղ լատիներենով գրված է, Մարիա, Մարիե Նաշենտի, այսինքն Սուրբ Մարիամ Աստվածածնի ծննդյան։ Եվ գտեսնեք ամենն բարձր վայրին վրա Աստվածամոր արձան է, ոսկի է։ Այս եկեղեցվո պատմությունը ձեզի պատմեմ։ Այս եկեղեցվո փոխարեն սիրել էր անցյալին 355 թվականին Սրբույթ Եգղայի Մարտալա արաբերենով, Սրբույթ Եգղայի, որ Մողոս Սարաքյալի աշակերտուհին եղած է, անոր անունով ուրեմն եկեղեցի մա այստեղ սարքված էր, որ ժամանակի ընթացքին դժբախտաբար փլավ, անոր ավերակներ եկեղեցվո դակը գերեւին մինչև այսօր, վերջը ուրիշ եկեղեցի սարքեցին, դժբախտաբար այդ էլ փլավ 1075 թվականին, իսկ այս եկեղեցին իր հսկա մեծությամբ սկսավ կառուցվել 1386 թվականին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս եկեղեցվո կառուցումը ավարտեցավ 479 տարիներ ետք, 1386 թվականին մինչև 1965 թվականի հունվարի 6-ը։ Պաշտոնական ավարտը հայտարարվեցավ 1965-ի հունվարի 6-ը։ Այս մուտքի սկանչելի հսկա վիթխարի կառույցը, որ գտեսնեք երեսի բաժինը, 1805-ին Նապոլեոնը ինք հրամայեց, որ եկեղեցվո երեսի բաժինը ավարտեն, որովհետև Նապոլեոն Բոնապարտը, Ֆրանսայի թագավորը, կայսրը, որ նաև Միլանոյի վրա գիշխեր, այս դաջարին մեջ ներ, որ կայսր օծվեցավ։ Այո, այս տաճարի մեջ Նապոլեոնը գայսր օծվեցավ, և ինք Ֆրանսայի պետական գայսրական գումարեն դրամատրեց, որպեսի այս տաճարը ավարտի երեսի մասը։ Եվ անոր համար Նապոլեոնի ուրեմն արձանը նաև թրածեն այս արձաններեն մեգուն դեղը։ Ասեմ, որ վերև գտեսնեք այս արձանները բարձր սյուներու վրա 135 արձաններ կան, 135 արձաններ կան, կրնակ երևակայել ինչ հրաշալի աշխատանք է սիրելիներ։ Համաշխարհային պատերազմին դժբախտաբար բավական վնասվեցավ նաև տաճարը, օդանավներու հարվածներեն, բայց բարեբախտաբար խնայվեցավ, և այսօր դեռ գանգուն է։ Այստեղ, սիրելիներ, մայր մուտքն է, մայր թուրն է, ամբողջությամբ քանդակված, և ներսը Սուրբ Բարթոմեոս Առաքյալի արձանը կա հարճակավոր, ես ձեզի վերջը ցույց կտամ։ Սիրելիներ, այս հրաշալի կառույցը, որ տարեր համարյա 6 տար տևեց, որպեսզի կառուցվի, այսօր առաջնորդարանիստ եկեղեցին է Միլանոյի, այս ալ հրապարակն է, Միլանոյի պաշտպան սուրբը գնգադվի, Սուրբ Ամբրոսիոսը, որ ինք առաջին եպիսկոպոսը եղած է։ Կարելի է վերելագով վեր բարձրանալ, ես քիչ ու վերջ կբարձրանամ, և ձեզի վերեն ցույց կտամ կմպետի բաժինները։ Հավասիկ սիրելիներ, ընդհանուր կերպով ձեզի ներկայացուցի Միլանոյի Աստվածամոր ծննդյան անունով նվիրված այս եկեղեցին։ Մտնյալ մնացեք։